այդ Մեհմեդ Օզը, այդ թուրքը ստեղծված, բայց թուրք ծնողներից, որը միլիոներ սարքեց պարզապես ինքը սրտաբան էր, վիրաբույժ ընկավ այդ օպերայի շոուի մեջ ու տենց գնաց, հետո սկսեց ամենտեսակ հիմար բաներ ծախել առողջապահական ինչ-որ բանի անվան տակ, որը ռեպուտացիան շատ գցեց, բայց ինքը ուզեց սենատոր դառնա Փենսիլվանիայից չկարողացավ, Տրամպին մի քիչ գոված, Տրամպը իրեն նշանակեց այս պաշտոնին։ Հիմա այս խելքի կտորը օգտվելով, որ Մինեսոտայում ֆրոդը կար, հակին զեղծարարությունի հայտնաբերվեց, դրա մասին ասել եմ արդեն, որոշեց, որ գա Լոս Անջելես հիվանդներին կամ արդեն մահարմեց մարդկանց նայելու, հոգ տանելու այդ ծառայությունները, որ հիմա շատ տարածված են, եւ այդ գործի մեջ շատերը նաև հայերը կան, եւ եկավ, որ ցույց տա, որ ինքը այդ ֆրոդի դեմ պայքարում է։ Ամեն մեղքից վրա ընտրեց հենց հայկական այդպիսի ծառայությունները։ Իհարկե մենակ հայկական չեն, կան չինական, կան կորեական, կան հրեական, կան ես չեմ մենակ Ռուսաստանից եկած հրեաներ իրանց ունեն, որ ազգասես չունի տենց բան։ Բայց ինքը որոշեց, որ պետք է հայերից սկսել, գնաց կանգնեց ինչ-որ մի բանի վրա, դա իր ստատիստիկան իր մոտ է տեսել, որ ասենք թե այս 4 ինչ-որ կվարտալի բլոկի մեջ ինչ-որ 42 հատ իր ասելով այդպիսի ծառայություն կա, որի պրև թե ծերեր եւ մահամերձ մարդկանց են այնտեղ պահում։ Հասպիս են ասում են, ոնց կարող է տենց լինի, ինչ այստեղ մարդիկ գալիս են մեռնելու, Ֆլամստան, բայց ասելով հանդերձ մի հատ բիզնեսը հետևի ընդամենը լավաշ ծախող փուր էր, այսինքն խոսքով կպավ դրան, կպավ հայերին, կպավ, որ այդ հատկապես Ռուսաստանի հայերեն, իր խոսքերն եմ ասում, չասեց Հայաստանի, Ռուսաստանի, իր համար երկու տեսակ կա, չէ՞, հին թուրքական գլխով, ռուսական կայսրության հայերը եւ մնացած թուրքական կայսրության հայերը։ Այսինքն, եթե դու ասենք թե Լիբանանի հայես կամ չգիտեմ ինչ ես, դու թուրքական կայսրության, դու մեր խալոպն ես, մեր ինչն ես, բայց նրանք ռուսական հայերն են, ու սենց եկել են, սենց գործեր են անում, մաֆիա է սա, Ֆլամստան, դե ռուսական մաֆիայի հետ կապելով, Կալիֆորնիայի գավերներն էլ վերկացավ դրան մի հատ լված եւ դատի տվեց, որ դու ռասայական հողի վրա դիսկրիմինացիա ես արել